իմ կնունքին, երկինքը ժամ, արևը ջահ սրբազան, ծիածանը նարոտ եղավ, ամենքի սեր նավազան, սարը եղավ կնքահայրս, ցողը միռոն կենսավետ, ու կնքողս նա ինքն եղավ, որ սահմանեց ինձ պոետ։ Օրորոցը խնոցին ծորենի ամբարը, թոնիրն ու երթիկը, այստեղ թումանյանական է ամեն ինչ։ Հացահատիկի չափերը, կոտն ու կեսը, Թումանյանի հեքիաթներում հաճախ ենք հանդիպում կոտի մասին, թագավորն ապրած կենայինձ մի կոտ, ոսկես պարտք։ Հովհաննես Թումանյանի Դսեղյան տան հենց այս հատվածն է ամենահետաքրքրականը։ Այս փոքրիկ սենյակում է ծնվել ու մանկությունն անցկացրել ամենայն հայոց բանաստեղծը։ Հայրը գյուղի քահանան էր աշխատանքի բերումով շատ էր լինում Թիֆլիսում։ Քաղաքի օրինակով էլ մյուս սենյակը մեծ օթախը կառուցեց, ընտանիքը տեղափոխեց այնտեղ, այս սենյակն էլ սկսեց ծառայել միայն որպես հացատուն։ Իսկ հացը հիմնականում փռում էին թխում, թոնիրը գյուղում միայն իրենք ունեին, բայց քիչ էին օգտագործում։ Իրենք հազվադեպ տոն օրերի են լավաշտխել, լավաշը տոնական հաց են անվանել, թխելուց հետո էլ այստեղ տաշտին են դարսել, այստեղ կախված է տաշտը, հացի տաշտը։ Լորու բոլոր ծայրամասերը գյուղից էլ տո ձիով, տո մեքենայով, մոտիկ տղեց ձիով մեծ ուշադրություն են դարձել եւ ներկա են գտնվել այստեղ։ Իսկապես Դսեղն անսովոր մարդաշատ է, մեծ պոետի ծննդյան 150-ամյակն այստեղ է բերել ոչ միայն լորեցիներին, այլև երկրի ղեկավարին, նախարարների, քաղաքացիների, հանրապետության տարբեր մասերից։ Ճոշկանցի Հենզել Պապիկը հիշում է, Թումանյանի 100-ամյակն էլ մեծ շուքով նշեցին։ 50 տարի առաջ այստեղ նույն վայրում, նույն ժամին թանով բաժակ են բարձրացրել Անաստաս Միկոյանի եւ Մարշալ Բաղարամյանի հետ։ Ինձ բախտավիճակ է, այսօր էլ այստեղ եմ 80-ի շեմին ծերուկս։ Փոքրիկ թատերական ներկայացումներ, նվիրատվություններ, բարձրաձայն և շշուկով զրույցներ, պատմություններ, հիացմունք, ամենի հիմքում Թումանյանն է, ամենուր թումանյանական շունչն է։ Գործն է անումա, լավ իմացեք, որ խոսվում է Դարեդաշ, այն եք նրան, ով իր գործով կապի անվերջ անդադար։ Ինչքան ցավ եմ տեսել ես, նենգուդավ եմ տեսել ես, տարել, ներել ու սիրել, վատը լավ եմ տեսել ես։ Շարլատնավրը, Սատնովա, Կոմիտաս, Թումանյան, Սոսարքսյան, Ֆրոզինկա։ Անահիտ Աթոյանն անձամբ է կերտել իր սիրելի արվեստագետներին, նրանց թիվն ավելի մեծ է, բայց վերջին 6 ամսում այլ կարևոր գործով էր զբաղված, Թումանյանի և Կոմիտասի մեծածավալ կերպարներն էր ստեղծում։ Դա ամենավերջիս աշխատանքն էր, որ պատրաստում է 150-ամյակին։ Հոգիս տանը հաստատվել, տիեզերքն է ողջ պատել, տիեզերքի տերն եմ ես, ով է արդյոք նկատել, դուք տիեզերքի տերն եք, ժողովուրդ, տեր կանգնեք ձեր տիեզերքին, շնորհավոր Թումանյանի 150-ամյակը։ Թումանյանի կերպարը պետք է առաջնորդի բոլորին այսօրվա Հայաստանում, ասում է երկրի վարչապետն ու հիշեցնում, ինչքան դժվար է եղել մեծ հայի կյանքը, բայց ինչպիսի պատվով է նա հաղթահարել ցանկացած փորձություն։ Հենց նրա անունից էլ Նիկոլ Փաշինյանն իր ուղերձը հղեց ժողովրդին։ Վեր կաց եւ քայլիր, դու անթամալու չես, դու պարտվող չես, դու մուրացիկ չես, վեր կաց եւ քայլիր, վեր կաց եւ քայլիր։ Օրվա առիթով կազմակերպված հատուկ համերգի հիմնասյունն էլ Թումանյանն է, երգերի մեծ մասը նրան են ուղված կամ նրա բառերով են։ Այդքան տաղանդից զատ Թումանյանը նաև մեծ հումորի տեր մարդ էր։ Պատմում եմ, որ երբ մի առիթով կինը դժգոհել է, թե տանը քիչ է լինում, նա կատակել է, եթե քիչ եմ լինում, այսքան երեխա որտեղից ենք ունեցել։ Անի Ռափյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն Այսօր, Դսեղ։